Ապրիլ 5։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ ապրիլի 5 և տարվա 14-րդ շաբաթ։ Այս շաբաթ մենք անգիր ենք անում Հեսու 1:8 համարը։ Դրա նպատակով երեք անգամ եկեք կարդանք։ Այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր ցերեկ դրա մասին մտածիր, որպեսզի պահես և կատարես ամենը, ինչ որ գրված է դրա մեջ։ Այն ժամանակ քո ճանապարհը դու հաջող կդարձնես և այն ժամանակ հաջողություն կունենաս։ Երկրորդ անգամ դուք կարդացեք և ես կլռեմ։ Իսկ այժմ կարդանք երրորդ անգամ միասին։ Հեսու 1:8։ Այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր ցերեկ դրա մասին մտածիր, որպեսզի պահես և կատարես ամենը, ինչ որ գրված է դրա մեջ։ Այն ժամանակ քո ճանապարհը դու հաջող կդարձնես և այն ժամանակ հաջողություն կունենաս։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երկրորդ Օրինաց 33:1-ից 34:12, Սաղմոս 40, 13-ից 17, Առակաց 13, 13-ից 14, Նոր Կտակարան, Ղուկաս Ավետարան, 8-րդ գլուխ, 1-ից 25 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։